Շրջանից էր հարցազրույցներում հրապարակային ելույթներում շատ բան չեք ասում բանակի մասին, հաշվի առնելով անվտանգության գործոնը, բայց հնարավորինս բացված, ինչքան որ կարող եք հայտնել բանակի բարեփոխումները, ինչ փուլում են եւ որըս հերթական լուրը տարածված Հնդկաստանից զենքի նոր տեսակների ձեռքբերման մասին։ Իրականում ես համաձայն չեմ, որ մենք դրա մասին քիչ ենք խոսում։ Մենք Բանակի բարեփոխումների ամենաանկյունարային մեր պատկերացումները բարձրաձայնել ենք։ Առաջինը զինվորական ծառայության գրավչության բարձրացում։ Հիմա օրինակ մյուս տարվանից մենք մեկնարկում ենք բանակում ատեստավորման գործընթաց, որի արդյունքում զինծառայողների աշխատավարձը առնվազն կրկնապատկվելու է։ Մենք խոսում ենք զինվորական կրթության մասին, արդեն որոշում ենք կայացրել, որ զինվորական ռազմական կրթության համասարան ընդունվողները ավարտելուց և իրենց ծառայության վայրը նշանակվելուց հետո կստանան բնակարան, որը նրանք օտարելու հնարավորություն չեն ունենա մինչև իրենց ծառայության պայմանագրի ավարտը, որից հետո դա որպես սեփականություն կփոխանցվի այդ ծառայողներին։ Մենք հիմա շատ էական աշխատանք ենք անում զինված ուժերում կանանց ներգրավվածությունը ընդլայնելու ուղղությամբ։ Մենք ասել ենք, որ մենք ընդանում ենք պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու ուղղությամբ։ Մենք հիմա հայտարարել ենք, որ առաջիկայում կընդունենք պաշտպան հայրենիատ ծրագիրը, որը ժամկետային զինծառայողներին հնարավորություն կտա 6 ամիս հետո անցնել պայմանագրային ծառայության և արդեն այս բարձացված աշխատավարձերից ստանալ և այդ սկզբունքով ծառայել առնվազն 5 տարի։ Այսինքն սրանք շատ խորքային և բովանդակային փոփոխություններ են։ Իհարկե բանակ այնպիսի կառույց է, որտեղ գործունեության կամ փոփոխությունների բովանդակության գաղտնիության շատ մեծ էլեմենտ կա և մենք ընդհանրապես կարծում եմ այդտեղ պետք է մեր թափանցիկությունները մի քիչ սահմանափակենք։ Հնդկական զենքի նոր մատակարարումների մասին չեք խոսի։ Մենք այսօր փորձում ենք, աշխատում ենք զենքի ձեռքբերման, սպառազինության և տեխնիկայի ձեռքբերման մեր հնարավորությունները դիվերսիֆիկացնել, և մենք այդ ուղղությամբ գնալու ենք առաջ։ Եթե որևէ արդյունքի մասին հայտարարելու անհրաժեշտություն կամ նպատակահարմարություն կլինի, համոզված եղեք դրա մասին կհայտարարենք։ Մեր գործընկերոջ հետ առաջացած խնդիրը զենքի մատակարարման հետ կապված լուծվեց։ Ինչ խնդրի մասին են խոսքը։ Ձեր հայտարարած, որ մենք փոխանցումներ էին կարել եւ մատակարարում։ Մեր քննարկումները շարունակվում են, ոչ ցավոք միջևորս չի լուծվել։ Բայց քննարկումները ընթացքի մեջ են։ Չգիտեմ որքանով էր ձեր նշած գործընկերը, բայց մամուլում Հորդանանի մասին էր խոսվում։ Հորդանանի մասին։ Որ ինչ ա եղել Հորդանանի զենքի մատակարարումների հետ կապված։ Դե մամուլը ինչպես միշտ շատ ավելի հավաստի տեղեկություններ ունի։ Պարոն վարչապետ, քանի որ դեռ ժամանակ ունենք, մի քիչ էլ խոսենք ներքաղաքական իրավիճակից։